Բարև բոլորին, և մենք այսօր խաղում ենք FAP Mobile և ես այսօր ցույց կտամ իմ FAP Mobile-ի ակաունտը։ Իսկ դու չմոռանաս բոլոր հետաքրքիր ալիքին լայքել և կոմենտ գրել։ Դե ինչ, անցնենք վիդեոյին։ Ստեղ Լեդնիկ շորը, որը որ ես շատ շատ եմ սիրում։ Հետո ինձ թվում է, երկրորդ տեղում է Գոձիլաները, որը որ ես շատ դժվարությամբ եմ վերջի օրերին եմ լցրել ուռուվենները։ Անիմեի շորը, նենց է չեմ սիրում, բայց հանել եմ ընդամենը 0 UC-ով։ Մեկ էլ էս շորը, ես այն վաղ միշտ էս շորով էի, այն որ միշտ էլ էս շորը չէի փոխում։ Հիմա երևի անցնենք արդեն կասկիկին, էս կասկին շատ քիչ մարդ ունի, էս կասկին միշտ ժամանակավոր ա տալի, բայց իմ բախտը էս կասկին ընդմիշտ տվեց։ Գլխարկներից սիրում եմ էս բանը, հոգու գլխարկը, մեկ էլ էս մազերը դեղին։ Հետո նենց ա ակնոցները ցույց տալու իմաստ էլ չկա, նենց ա, հիմա անցնենք մասկիկին, մասկիկին, էս գայլի մասկին շատ ապուշություն ա, էս ոնց կարելի ա էս մասկին լավն ա, նենց ա, բայց ոնց կարելի ա էն մասկիկը դնել, այլ ոչ թե էս երկրորդ սեզոնի մեր սիրելի մասկին։ Նենց ա, էն շորն էլ տես ռեյդկի շոր չի, բայց դե շոր ա։ Էս սունկեն չգիտեմ որտեղից ա, չեմ հիշում։ Շալվարները, էս շալվարները ա սիրուն, բայց այ էս շալվարը էն վաղ հələ որ աջով չէին բերի, հիմա որ կարող ենք առնենք, ես էն վաղ էլ եմ ունեցել շալվարը, շատ շատ եմ սիրում էս շալվարը, նենց ա։ Կոշիկները ցույց տալու իմաստ չկա, հիմա զենքերը արագ-արագ ցույց տամ, բայց ինձ թվում ա իմաստ չկա։ Լավ, զենքերը շատ ա, եկեք անցնենք ավտոներին, էլի։ Իմաստ չկա ուղղակի, անցնենք ավտոներին, ավելի լավ ա։ Էս Վիլիսը, որը որ RP-ից ա, նենց ա, որ նենց չի վատն ա։ Բագիները, էս բագիները սաղ էլ ունեն, ինձ թվում ա, մոտոները էլի RP-ից ա, տես լավ ավտոներ չունեմ, որ ճիշտն ասեմ, նենց ա։ Հետո էս բաները, էս X8-ի էմոցիանը, պարաշուտներից էս սաղերից իմ պարաշուտն եմ սիրում, սկեյթ սա լավ ա, նենց ա։ Խաչկեկն են մեկ, սամոլյոտները մոռացա, սամոլյոտները։ Սամոլյոտներից սաղը սիրում եմ, նենց ա, խաչկեկը սեսի չեմ հիշում ինչ էր, էն մեկը Գոձիլայինն ա, այստեղ ոչ մեկ էլ չեմ սիրում։ Դե սրանք կուպոններն են, կուպոնները հետաքրքիր չի ոչ մեկին, ինձ թվում ա։ Հիմա անցնենք լաբորատորիային, էս դպն ա, էս լավն ա, էս դուր ա գալի։ Էս Սկառելը լավն ա, նենց ա, շատ եմ օգտագործում Սկառել, էս Վինչը չեմ օգտագործում, նենց ա չի հետաքրքրում։ Էսի թուրը Գոձիլայի թուրն ա, էս էլ չեմ օգտագործում, հա ճիշտ ա։ Էս թուրը շատ լավ էմոցիա ունի։ Էս էլ չեմ օգտագործում, Բիզոնը, էսա կհանենք 2 կամ 3, Թավեն առաջինն ա, բայց հանելու եմ էլ 2 կամ 3։ Արբալետը չգիտեմ խի ա հանած երկուս, вообще իմաստ ա հանելու։ Ու մեր կլանը, որը որ ես շատ դժվարությամբ իմ տղեքի, իմ ընկերների հետ հանել եմ 3 level, ու կար շատ մեծ թվով ընդունելություն մեր կլանում, մոտ 35 հոգի կարա գա մեր կլան, շատ մեծ սիրով սպասում ենք բոլորիդ։ Ինձ թվում ա այսքանը, հաջողություն բոլորին։